Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես խոսում եմ Բաղրամյան 26-ից և ուզում եմ դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Մենք Հայաստանում իրականացրել ենք սիրո և համերաշխության հեղափոխություն։ Եվ հիմա ժամանակն է այդ հեղափոխության նպատակները և խնդիրները իրագործելու և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին զգացնել տալու, ապացուցելու, որ իրենք են իրականում տերը և իշխանությունը Հայաստանի Հանրապետությունը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ իմ քայլը ակցիայի առանցքային նպատակը եղել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու հաղթանակը։ Եվ ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին հաղթել է և դրա հաղթանակի առանցքային արդյունքը ոչ թե այն է, որ ես ընտրվել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ, այլ այն է, որ ինքն է որոշել, թե ով լինի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Գիտեք, այն ժամանակներում, երբ մենք փակում ենք ճանապարհները և բողոքի ակցիաներ ենք իրականացնում, մենք դա անում ենք, որովհետև համոզված ենք, գիտեինք, որ Հայաստանի Հանրապետությունում չկա իշխանություն, որը ի վիճակի է լսել քաղաքացիներին, ապրել քաղաքացիների հոգսերով և լուծել քաղաքացիների խնդիրը և առավելագույն ջանք գործադրել դրա համար և պաշտպանել քաղաքացիների իրավունքները։ Եվ հիմա, երբ Հայաստանում հաստատված է իշխանություն, որը հենց ժողովրդի որոշմամբ և մանդատով և ժողովրդի խնդիրներ լուծելու համար է հասել իշխանության կարգավիճակի, ճիշտ ասած առանձնապես հասկանալի չէ, որ մենք ամեն օր ամենօրյա ռեժիմով փակում ենք ճանապարհներ և իրականացնում ենք քաղաքացիական անհնազանդության գործողություն, իսկ ու մենք անհնազանդություն հայտարարում։ Այստեղ տրամաբանական խնդիր կա, որովհետև երբ որ մենք ակցիա ենք անում, անհնազանդություն ենք հայտարարում ինչ-որ մեկին, այդ անհնազանդությունը ուղված է իշխանություններին։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում այսօր հաստատված է քաղաքացու իշխանություն։ Հետևաբար, քաղաքացիները, մենք բոլորս ում ենք անհնազանդություն հայտարարում, ինքներս մեզ, սա կարծում եմ առանձնապես ճիշտ մոտեցում չէ։ Տեսեք, այսօր այսպիսի իրավիճակի առաջ ենք կանգնել։ Ես նոր խոսում եմ կառավարության քաղաքացիների ընդունելության և նամակների բաժնի ղեկավարի հետ, և նա ինձ գիտեք ինչ ասաց, ասաց, որ այս օրերին մենք ամեն օր ստանում ենք այնքան նամակ, ինչքան նախկինում ստացել ենք մեկ ամսվա ընթացքում։ Մի օրվա մեջ ստանում ենք այնքան նամակ, ինչքան ստացել ենք, կառավարության մասին է խոսքը, ինչքան նախկինում ստացել ենք մեկ ամսվա ընթացքում։ Սա նշանակում է, որ կան բազմաթիվ խնդիրներ Հայաստանի Հանրապետությունում, բայց սա նշանակում է նաև, որ կառավարությունը պետք է հնարավորություն ունենա այդ խնդիրները դասավորել ըստ առաջնահերթության, ըստ հրատապությամբ և հերթով զբաղվել այդ խնդիրների լուծման։ Եվ ես հիմա Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում այդ հնարավորությունը տալ Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որովհետև եթե այդ հնարավորությունը չի տրվելու, մեր այստեղ լինելը զրկվում է որևէ իմաստից։ Եվ էլ չեմ ասում, հիմա արդեն սկսել են խոսել նրա մասին, որ սա հանրապետականի կողմից կազմակերպված սաբոտաժ է և այլն և այդպես շարունակ։ Ես իհարկե չեմ կարող այդ խոսակցություններին լուրջ վերաբերվել, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ մենք պետք է հստակ ցույց տանք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ունի ժողովրդի վստահությունը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չունեն քաղաքացիական անհնազանդության ակցիաներ իրականացնելու որևէ առիթ։ Եվ ես բոլորին կոչ եմ անում, որ այսօր ժամը 15:00-ից դադարեցնել քաղաքացիական անհնազանդության բոլոր ակցիաները, բայց ես կոչ չեմ անում գնալ և ուղղակի տներում նստել և համակերպել պրոբլեմների հետ։ Հիմա մենք կաշխատենք հետևյալ ընթացակարգով։ Հայաստանի Հանրապետության ցանկացած գյուղից և բնակավայրից որևէ պրոբլեմի վերաբերյալ քաղաքացիները խնդրում եմ նախ հստակ գրավոր ձևով ձևակերպեն իրենց պահանջները և խնդիրները։
կապ չունի, թե դա ինչ պահանջ է, դա աշխատավարձի հետ կապված պահանջ է, գործադուլային պահանջ է, հողերի հետ կապված պահանջ է, որևէ պահանջ։ Այդ պահանջագրով կամ այդ դիմումով պահանջագիր չասենք, որովհետև ինքներդ ձեզնից պահանջ ներկայացնել այդքան էլ ճիշտ չի։ Ոնց կուզեք անվանեք, խնդիր չկա։ Այդ դիմումներով 1, 2, 3 հոգանոց պատվիրակություններ ուղարկել երկու հասցեով. Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարություն, նախարար Սուրեն Պապիկյան և Հայաստանի Հանրապետության կառավարություն քաղաքացիների և նամակների ընդունելության բաժին կարող եք նաև դիմել կառավարության թեժ հեռախոսագծով 117 հեռախոսահամարով։ Եվ մենք ինչ ենք անելու այդ գործողությունների հետ։ Մենք վերցնելու ենք այդ բոլոր նամակները, դիմումները և կազմելու ենք առաջնահերթություն, օրակարգ և կետ-կետ անցնելու ենք այդ հարցերով, այնտեղ որտեղ անհրաժեշտ է, իրականացնելու ենք նաև հանրային քննարկումներ և լուծումներ առաջարկենք։ Խոսքը վերաբերվում է բոլոր հարցերին։ Հիմա կան քաղաքացիներ, ովքեր պահանջում են Երևանի քաղաքապետի Տարոն Մարգարյանի հրաժարականը, մենք այդ հարցն էլ կքննարկենք և կառավարության դիրքորոշումը, ես իմ դիրքորոշումը նաև այսպես կարտահայտենք և նաև Թավշյա հեղափոխության դիրքորոշումը կարտահայտենք և այսպես բոլոր հարցերի վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ սա է ճիշտ ճանապարհը, որպեսզի մենք Թավշյա հեղափոխության արդյունքները ուղղորդենք ճիշտ ճանապարհով։ Ես կոչ եմ անում ընդհանրապես որևէ ճանապարհ չփակել, որևէ ճանապարհ, որևէ նպատակով չփակել, որովհետև էլի եմ ասում, երբ որ մենք այդ ճանապարհը փակում էինք, մենք փակում էինք, որովհետև մենք ասում ենք, Հայաստանում չկա իշխանություն, որը վայելում է ժողովրդի վստահությունը, այսօր կա իշխանություն, որը վայելում է ժողովրդի իշխանությունը, հետևաբար ում դեմ ենք մենք փակում այդ ճանապարհները։ Ես հասկանում եմ, որ ունեն քաղաքացիները գործելու ազատություն, այդ ազատությունը որևէ մեկը չի սահմանափակում, բայց էլի եմ ասում, երբ որ մենք փակում ենք ամիս առաջ, մենք փակում ենք ի նշան նրա, որ Հայաստանում չկա իշխանություն, որը վայելում է ժողովրդի վստահությունը և զբաղվում է ժողովրդի պրոբլեմների լուծմամբ։ Այսօր կա իշխանություն, կառավարություն, որը վայելում է ժողովրդի վստահությունը, և կա կառավարություն, որը զբաղվում է և զբաղվելու է ժողովրդի պրոբլեմների լուծմամբ և դրանում լինելու է մաքսիմալ թափանցիկ։ Եվ իմ կոչն է ձեզ, էլի եմ ասում, կապը վերականգնվեց, և ես կոչ եմ անում ժամը 15:00-ից բացել բոլոր ճանապարհները, դադարեցնել քաղաքացիական անհնազանդության բոլոր գործողությունները և այդ անհնազանդության գործողությունների պահանջների լուծումը դնել ինստիտուցիոնալ հենքի վրա։ Ձևակերպում ենք խնդիրը և այդ խնդրի հետագա ընթացքի համար կազմում ենք 1, 2, 3 մաքսիմում հոգանոց պատվիրակություն։ Այդ պատվիրակությունը գալիս է տարածքային կառավարման նախարարություն կամ կառավարություն դիմելով նամակների և քաղաքացիների ընդունելության բաժին, իսկ նախարարությունում նախարար Պապիկյանը արդեն տեղյակ է այդ նամակների ընդունման գրանցման պրոցեսը կկազմակերպվի պատշաճ մակարդակով և աշխատում ենք այս ճանապարհով, ժողովուրդ ջան։ Ես ուրեմն կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր իրենց գործողությունները չեն անում սաբոտաժի տրամաբանությամբ, ահա որդ է գրել այսպիսի վարվելակեր, որովհետև էլի եմ ասում, եթե երբ երկում կա ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն, քաղաքացիական անհնազանդության գործողությունները իրենք մի փոքր տրամաբանության խնդիր են ունենում։ Այսքանն էի ուզում ասել, հույս ունեմ լավ եք, ես անկեղծ ասած լավ աշխատանքային տրամադրություն ունեմ, ուղղակի մտահոգված եմ այս երևույթների չհամակարգվածությամբ և ես հույս ունեմ, որ մենք իրար հետ այս խնդիրը կհաղթահարեմ։ Էլի եմ ասում,
սիրելի քաղաքացիներ, բացեք ճանապարհները, որպեսզի մենք բացեք ճանապարհները, եթե վստահ եք, որ ձեր խնդրով տեղյակ չենք կամ չենք զբաղվում ձեր խնդրով այդ պարագայում, ձեր պատվիրակության ներկայացուցիչներին ուղարկեք տարածքային կառավարման նախարարություն կամ կառավարություն, որպեսզի մենք բոլոր հարցերը հանգիստ պայմաններում քննարկենք, օրակարգ ձևավորենք ձեր հարցերից կազմված նաև օրակարգ եւ կետ-կետ այդ հարցերին անդրադառնանք, որովհետեւ հույս ունեմ, որևէ մեկը չի մտածում, որ այ մի օրվա մեջ այդ բոլոր հարցերը լուծվելու են։ Ես ինքս ընդհանրապես սովոր չեմ որևէ հարցի լուծման վերաբերյալ որոշում կայացնել, քանի դեռ լրջորեն չեմ խորացել այդ հարցի մեջ եւ չեմ տիրապետում այդ հարցին իր բոլոր նրբություններով։ Իսկ այսօր բարձրացվող հարցերին, որոնց առնվազն ծանոթանալը պետք է ժամանակ պահանջի։ Եվ ես կարծում եմ, որ մենք խնդիր ունենք նաև հանրապետությունում հաստատված սիրո, ուրախության եւ համերաշխության մթնոլորտը չփչացնելու, որովհետեւ դա շատ կարեւոր հանգամանք է, եւ ընդհանրապես մենք պետք է իշխանություն, ժողովուրդ, հակադրության ինստիտուտը վերափոխենք համագործակցության ինստիտուտով, եւ ես համոզված եմ, որ մենք իրար հետ կանենք, եւ ես նաեւ ուզում եմ Թավշյա հեղափոխության մեր սիրելի ակտիվիստներին խնդրել, որ այս ուղերձի տարածման գործում օգնեն, քաղաքացիներին նաև խնդրեն, բացատրեն, որ պետք է գնալ այս ճանապարհով, իհարկե սիրո եւ համերաշխության տրամաբանության մեջ, բացառելով որևէ, այսպես ասած, հակադրությունը, կոնֆլիկտը, ել չեմ խոսում վիրավորանքի կամ սուր խոսակցությունների կամ բռնությունների մասին, ուղղակի մարդկանց տեղյակ պահեք իմ կոչ խնդրանքի մասին, եւ մենք արդյունավետ կերպով քայլ առ քայլ բոլոր խնդիրները կլուծենք։ Ես համոզված եմ դրանում, ես վճռական եմ դրանում, որ խնդիրները պիտի լուծվենք, մեր երկիրը որակական նոր մակարդակի պիտի բարձանա, բայց որպեսզի դա լինի արդյունավետ, մենք չենք կարող ամեն ինչ միանգամից մեկ քայլով եւ մեկ գործողությամբ լուծել։ Մենք պետք է դասավորենք խնդիրները ըստ առաջնահերթության, այո, նաեւ որոշ մեր սիրելի քաղաքացիներ պետք է համբերությամբ զինվեն, որպեսզի մենք այդ խնդիրները ոչ թե արագ ինչ-որ հապճեպ գործողություններ անենք եւ ունքը սարքելու տեղը աչքն էլ տանք անենք, այլ խորանանք խնդիրների մեջ, ախտորոշենք պրոբլեմը, հասկանանք պատճառները եւ գնահատենք հետևանքները եւ անցնենք առաջ։ Այո, կոչ եմ անում բոլոր անհնազանդության ակցիաները, բոլոր գործադուլները, առանց բացառության որտեղ է այդ գործադուլը եւ ինչ պատճառ ունի, եւ բոլոր ակցիաները դադարեցնել, որպեսզի մենք այդ բոլոր օրակարգերը ինստիտուցիոնալ ճանապարհով քննարկենք։ Այո, տարոմարքանի հրաժարականի պահանջ կա, այդ պահանջն էլ կքննարկենք։ Գլխավոր դատախազի հրաժարականի պահանջ կա, այդ պահանջն էլ կքննարկենք, եւ կառավարությունը եւ հեղափոխությունը իր դիրքորոշումը, համաժողովրդական շարժումը իր դիրքորոշումը այդ կապակցությամբ կասի։ Հավատացած եղեք, բոլոր հարցերը կքննարկվեն եւ այն հարցերը, որոնց լուծումը հնարավոր է, կլուծվեն։ Իսկ այն հարցերը, որոնց լուծումը անհնար է, դրանք նույնպես կլուծվեն, որովհետև մենք ասել ենք, որ արդեն անհնարի սահմանը չենք ճանաչում։ Մենք արդեն արել ենք անհնարը, էլի կանենք անհնարը։ Միայն խնդրում եմ արձանագրենք, որ մենք պետք է անցնենք համագործակցության ռեժիմի, իշխանության, քանի դեռ Հայաստանում կա ժողովրդի իշխանությունը վայելող իշխանություն, ուրեմն այս հակադրության, ես գիտեմ, որ սա հակադրություն չէ, բայց հակադրության գործիքակազմից մենք պետք է հրաժարվենք։ Իսկ եթե Հայաստանում կա ժողովրդի իշխանությունը չվայելող, ժողովրդի վստահությունը չվայելող իշխանություն, ուրեմն այդ իշխանությունը պետք է գնա։ Եթե ես չեմ վայելում ժողովրդի իշխանությունը, ուղիղ էլ այդ մասին խնդրում եմ ինձ տեղեկացրեք։ Իսկ եթե ես վայելում եմ ձեր վստահությունը, ուրեմն թույլ տվեք, որ այդ վստահությունը աշխատանքային ռեժիմում դարձնենք կոնկրետ արդյունք, կոնկրետ իրավիճակ Հայաստանի Հանրապետություն։ Բոլորից սիրում եմ, բոլորովդ հպարտ եմ, բոլորիդ առաջ խոնարհվում եմ եւ բոլորիդ համբերում եմ։ Լավ եղեք։ Հույս ունեմ 15:00-ին ճշգրիտ իմ կոչ խնդրանքին կարձագանքեն բոլոր նրանք, ովքեր այսպես ասած սաբոտաժի տրամաբանությամբ չեն գործում։ Իսկ եթե սաբոտաժի տրամաբանությամբ են գործում, այդ դեպքում մենք
մենք պիտի քննարկենք եւ ավելի լրջորեն հասկանանք իրավիճակը։ Եվ ձեզ բոլորիդ, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ նաեւ այս տեղեկատվությունը ուղղել ձեզ, եթե ձեր գյուղի մոտակայքում է, ձեր քաղաքի մոտակայքում է, խմբեր կազմեք, բարձր տրամադրությամբ գնացեք եւ մեր սիրելի հայրենակիցների հետ խոսեք, զրուցեք, բանակցեք, ներկայացրեք, թե ինչ ճանապարհով է պետք գնալ եւ խնդիր լուծեք։ Սիրո եւ համերաշխության մտնոլորտում բացառում ենք որևէ տհաճ միջադեպ այս գործընթացի շրջանակներում։ Լավ եղեք առայժմ։ Ես այն օրակարգի հարցերը նկատել եք, չէ՞, որ ուղիղ եթերում պետք է ձեզ հետ կիսվեի, դեռևս չեմ հասցրել, բայց դա օրակարգից իհարկե դուրս չի եկել։ Լավ եղեք։